Բարի երեկո, ազատության եթերում լրատվության ժամը։ Սերժ Սարգսյանի Թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանը վճարել է դատարանի սահմանած 1 միլիարդ դրամ կամ ավելի քան 2 միլիոն դոլար գրավը և արդեն ազատության մեջ է։ Նախաքննական մարմնից թաքնվելու դեպքում գեներալ Ղազարյանը կկորցնի այս գումարը։ Այնինչ դատարանի վճռից հետո, անգամ եթե մեղավոր ճանաչվի, 1 միլիարդ դրամը վերադարձվելու է։ Վաչագան Ղազարյանը մեղադրվում է ապօրինի հարստանալու միլիոնավոր դոլարների կարողությունը թաքցնելու մեջ։ Այսպիսի մեղադրանք առաջադրվել է նաև Սերժ Սարգսյանի եղբորը, Լիովա Սարգսյանին, նրա տանը իրավապահները գտել են մոտ 7 միլիոն դոլարի ավանդի պայմանագրեր, նախկին նախագահի եղբայրը հետախուզվում է։ Քրեական այլ գործերով էլ մեղադրյալի կարգավիճակում են Սերժ Սարգսյանի մյուս եղբոր Սաշիկ Սարգսյանի որդիները։ Պետական եկամուտների կոմիտեն հաղորդում է, որ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության նախկին պետ, այժմ հանրապետական խմբակցության պատգամավոր Միհրան Պողոսյանի անվան հետ կապվող արևադարձային մրգերի ներկրմամբ և մանրամեծածախ վաճառքով զբաղվող Catering Group, ինչպես նաև դրա հետ փող կապակցված Max Fruit, Fruit World, Melatropic ընկերություններում հարկային ստուգումների արդյունքում պետական բյուջեի վճարվել շուրջ 600 միլիոն դրամի լրացուցիչ հարկային պարտավորություն։ Պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչությունում դեռ այս տարվա մայիսի 16-ին որոշում էր կայացվել քրեական հետապնդում չիրականացնել և քրեական գործով վարույթը կարճել պետությանը պատճառված վնասը վերականգնված լինելու հիմքով։ Հարկային մարմնի հետագա ստուգումներով, սակայն, լրացուցիչ վճարման ենթակա հարկային պարտավորությունների առաջադրման նոր հիմքեր են հայտնաբերվել։ Դատախազի կողմից որոշում է կայացվել քրեական գործը նորից բացել։ Միրան Պողոսյանը մայիսի 8-ին խորհրդարանում կողմ էր քվեարկել վարչապետի պաշտոնում Նիկոլ Փաշինյանի թեկնածությանը։ Սերժ Սարգսյանի օրոք Պողոսյանը հայտնվել է տարբեր սկանդալներում, նրա անունը կապվում էր բանանի ներկրման մենաշնորի հետ, իրավապահները կարճել էին Միրան Պողոսյանին վերաբերող օֆշորային գործի վարույթը, որ հարուցվել էր հետքի Պանաման նվաճած հայ գեներալը հրապարակման հիման վրա։ Բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովը չէր քննում Միհրան Պողոսյանի ահռելի հարստությանը վերաբերող իրավապաշտպանների դիմումները։ Հայամետ մի խումբ կոնգրեսականներ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփին հորդորում են սեպտեմբերին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակում հանդիպել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Հայկական հարցերով կոնգրեսական երկուսակցական հանձնաժողովը նամակը ստորագրելու նախաձեռնություն է սկսել կոնգրեսում։ Թրամփին ուղված նամակի համահեղինակները նշում են, որ Հայաստանում խաղաղ ու ժողովրդավարական միջոցներով նշանակալից փոփոխություններ են տեղի ունեցել։ Թավշյա հեղափոխությունից հետո իշխանության խաղաղ փոխանցումը հստակ արտացոլում է Հայաստանի ժողովրդի կամքը, վճռական արտահայտում նրանց ցանկությունը ունենալ արդար ու ավելի ժողովրդավար երկիր։ Քանի որ Հայաստանը ձգտում է ավելի թափանցիկ կառավարության, ավելի ամուր ժողովրդավարական ինստիտուտների և քաղաքացիական հասարակության լայն լիազորությունների, ուստի չափազանց կարևոր է, որ Միացյալ Նահանգները իշխանության բոլոր մակարդակներով խորացնի կապերը տարածաշրջանի իր գործընկերոջ հետ։ Անկասկած ձեր հանդիպումը վարչապետ Փաշինյանի հետ կնպաստի այդ նպատակին, կամրապնդի երկխոսությունը մեր երկրների միջև, նշված է կոնգրեսականների նամակում, ուղված Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփին։ Ռոբերտ Քոչարյանը դեռ Հայաստանում չէ, բայց հուլիսի 26-ին երկրորդ նախագահը ներկայանալու է հատուկ քնչական ծառայություն մարտի 1-ի գործով հարցաքննության։ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանը հայտնել է, որ հարցաքննության ընթացքը տեսաձայնագրելը տեխնիկական պայմանավորվածության հարց է և դեռևս քննարկման փուլում է։ Երկրորդ նախագահն այս պահին ունի վկայի կարգավիճակ, նա հայտարարել է, որ մարտի 1-ի գործով որևէ մտավախություն չունի։ Քոչարյանի օրոք պաշտպանության նախարար աշխատած Միքայել Հարությունյանը, սակայն, արդեն մեղադրյալ է այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ սահմանադրական կարգը տապալելու համար։ Հարությունյանին կալանավորելու որոշում կա, պաշտպանության նախկին նախարարը հանրապետությունում չէ, հայտարարվել է հետախուզում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որի ղեկավար անդամ է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, այսօր երեկոյան հրավիրել է վարչության նիստ, ակնկալվում է, որ կորոշվի քաղաքապետի թեկնածուն։ Կան թեկնածուներ և այդ թեկնածուների անունները շրջանառվում են մամուլում, օրերս հրավիրած ասուլիսում հայտարարել էր Նիկոլ Փաշինյանը։
Մամուլը գրել էր փոխվարչապետ Արարատ Միրզոյանի, պատգամավոր Ալեն Սիմոնյանի և վերջերս քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ դարձած դերասան Հայկ Մարությանի կարգին Հայկոյի հնարավոր առաջադրման մասին։ Առայժմ սեփական թեկնածուի մասին հայտարարել է միայն Երկիր Ծիրանի կուսակցությունը, քաղաքապետի աթոռի համար նորից ընտրապայքար է մտնելու Զարուհի Փոստանջյանը։ Տարոն Մարկարյանը հրաժարական տվեց առանց որևէ բացատրության, հանրապետական կուսակցությունը դեռ չի հայտնել, արդյոք մասնակցելու է Երևանի ավականու ընտրություններին։ Մանվել Գրիգորյանը զրկվեց հայրենի քաղաքի Էջմիածնի պատվավոր քաղաքացու կոչումից, հարցնընդգրկված էր Էջմիածնի ավականու նիստի օրակարգում և ընդունվեց միաձայն կողմ քվեարկությամբ։ Տեղացիները տարիներ շարունակ բարձրաձայնել են, որ գեներալը ահուսար սապ է տարածել քաղաքում, բայց նախորդ իշխանության օրոք նա վայելում էր պատգամավորական անձեռնմխելիություն, գեներալի որդին էլ Էջմիածնի քաղաքապետն էր։ Կարեն Գրիգորյանի հրաժարականից հետո վարչապետ Փաշինյանը Էջմիածնի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար է նշանակել 30-ամյա Դիանա Գասպարյանին։ Ես երկար մտածեցի, ով պետք է զեկուցի այս հարցը և որոշեցի ինքը զեկուցել։ Անմեղության կանխավարկածի խնդիրն էր, որ շրջանառվում էր, որ այս նախագծով խախտվում է անձի անմեղության կանխավարկածը։ Ես որպես իրավաբան սրա հետ համաձայն չեմ, որովհետև թե պատվավոր քաղաքացու կոչման շնորհումը, թե դրանից զրկումը իրավական հետևանքներ չի ենթադրում և իրավական հետևանքներ չի առաջացնում։ Հարցը կարծում եմ բացառապես բարոյական հարթության մեջ է և այդպես էլ դիտարկում է հանրությունը, բացառապես բարոյական տեսանկյունից։ Ընդ որում, օրինակ Արցախի հերոսի կոչումի զրկելու հետ կապված դարձյալ հանրություն ուներ խնդիր, բայց հերոսը ավելի կարծում եմ շնորված էր արդեն պատերազմական գործողություններում Մամվել Գրիգորյանի ցուցաբերած սխրանքների համար և այդտեղ թերևս արդեն դատականությունից հետո ճիշտ կլինի որոշում կազմել, բայց պատվավոր քաղաքացու կոչումը դա խիստ լոկալ, խիստ քաղաքային հարց է, որը քաղաքի բնակչության շրջանում առկա տրամադրությունները հաշվի առնելով կարծում եմ պետք է դրան արձագանքել և ամեն դեպքում իհարկե դատականությունը հետագա քննությունը և դատականությունը ցույց կտա արդյոք անձը մեղավոր է թե ոչ, բայց եթե արդեն խափանմամիջոց կալանք օրինակ ընտրվել է, առնվազն հիմնավոր կասկածը կա, որ մի գուցե առնչություն ունի տվյալ մարդի իրեն վերագրվող արարքների կատարման մեջ, այլապես խափանման միջոց կալանք որպես այդպիսին չեր ընտրվի։ Այսինքն այն նվազագույն շեմը, որ ամենևին չի նշանակում, որ անձը կատարել է այդ արարքը, բայց այն նվազագույն շեմը, որ բարոյական տեսանկյունից մարդկանց մոտ արդեն առաջացնում է մտահոգություն և խիստ զգայուն ռեակցիա արդեն կա, հայտնի տեսանյութը մեծ տարածում է ստացել ոչ միայն քաղաքում, այլև ամբողջ Հայաստանում։ Այդ պատճառով ես նպատակահարմար գտա, որպիսի քաղաքի ընտրյալները ևս իրենց գնահատականը տան քննարկվող հարցին և դրանով էր պայմանավորված այս ժամանակահատվածում հարցի ներառումը ավականու նիստ։ Այսինքն զինվորի հացը, եթե մարդը տարել է, դրան հետ կապված թեկուս դատարանը ինչ անմեղության վարկած պետք է լինի, հացը տանողը ինչի մասին է խոսքը, դա միանշանակ։ Այսինքն ոչ ձեր տնից, ոչ մեր տնից, ոչ մեկից տնից այդ բանը չեն հայտնաբերել։ Հայտնաբերել այնտեղից, որտեղ օրինքն ապրել, ինչի մասին է խոսքը։ Միահամուր կերպով ավականին կողմ քվեարկեց երրորդ հարցի նաև Մամվել Գրիգորյանին պատվավոր քաղաքացու կոչումից զրկելու նախաձեռնությունը։ Էջմիածնի քաղաքապետյան տեղի ունեցավ ավականունիստ, որտեղ Մամվել Գրիգորյանի զրկեցին Էջմիածնի պատվավոր քաղաքացու կոչումից։ Ինչ եք կարծում, ճիշտ արվեց, թե ոչ, կողմ եք դուք դրան։ 100%։ Ինչու՞։ Պետք է մաքրվի, թե չէ Սուրբ քաղաքը։ Կարծում եք, որ ավելի վաղ պետք է արվեր դա։ Դե ժամանակը եկավ, արեցին էլի։ Մերսի։ Ավականու հերթական նիստի ժամանակ որոշում կայացվեց, որ Մամվել Գրիգորյանին զրկել Էջմիածնի պատվավոր քաղաքացու կոչումից և բոլորը միաձայն կողմ քվեարկեցին։ Դուք ինչ եք կարծում, պետք է այդպես արվի։ Այո, միանշանակ։ Ինչու՞։ Տենց է պետք։ Ինչ եք կարծում, որ պատվավոր քաղաքացու կոչումը իր համար արժանի չէր։ Ոչ, արժանի չէր։
Ինքը իրան չի պահե որպես գեներալ։ Ինքը իրան շատ ցածր մարդ է պահե։ Շատ ցածր մարդկանց դասին է պատկանում ինքը։ Չի հասնի իրան, կները կշտապում էլի։ Իսկ հիմա նոր քաղաքապետի պաշտոնակատար ունեք, գոհ եք իր գործում։ Ես չէ, ծանոթ չեմ իրեն, ճիշտն ասած։ Չեմ կարող ասել։ Եվ եւս մեկ հարց, նախկինում ասում էին բախի մթնոլորտ էր այդ միացնում, հիմա ինչպիսի բարքեր են։ Ազատություն է, ժողովրդի դեմքին ժպիտներ կան, սիրում են միմյանց ժողովուրդը, երջանիկ ապրում են, պարզ երևում ափոփոխությունը։ Նախկինում այդպես չէ։ Չէ, այդպես չէր։ Ճիշտ են արել։ Ինչու՞։ Շուտ բանից պիտի լիներ, որովհետև ստրուկի ենք դարը, ստրուկի կարգավիճակում էին ապրում է շմիացիները, մեծամասնությունը, բայց իսկ հիմա ինչպես է նարում։ Հիմա շատ հանգիստ, շատ խաղաղ, շատ լավ, շատ հոյակապ, իսկ են ժամանակ լրիվ ուրիշ է, ասում իմ անակ։ Բնականաբար ոչ թե նոր հիմա պիտի զրկեին, երբ որ համբավը իր արդեն դուրս եկավ, պիտի այն ժամանակ զրկեին բոլոր քաղաքների պատվավոր կոչումից ու ոչ միայն, անգամ գեներալի, հա, պաշտոնից պիտի զրկե։ Ուղղակի դա իմ կարծիքն է, ապրում եմ Էջմիածին, Էջմիածնում ու ուզում եմ ազատ ապրեմ քաղաքում։ Ինչպես եք ապրում։ Դե բնականաբար ես այն ժամանակ եմ շատ սենց ազատ ապրել, բայց հիմա երբ որ ես տեսնում եմ բոլոր ժողովրդի, հա, հենց Էջմիածնեցիների աչքերին կա ժպիտ փայլ, այդ անգամ ինձ իմն էլ է։ Մամվել Գրիգորյանի աղմկահարույց գործով ուշադրության կենտրոնում էր հայտնվել Ղարաբաղի պաշտպանության նախարարությունը, գեներալի ավտոտնակում հայտնաբերվել էին Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակին նվիրված ավտոմեքենաներ, այդ թվում եւ շտապօգնության մեքենա։ Այսօր Ստեփանակերտում հրավիրած մամուլի ասուլիսում Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարար Լևոն Մնացականյանը հայտնել է, որ Մամվել Գրիգորյանի յուրացրածը բանակի հաշվեկշռում չի եղել։ Գեներալ Լևոն Մնացականյանը մանրամասները փոխանցել, ինչպես է Ղարաբաղում անցնում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի որդիների բանակային կյանքը։ Նախարարը արձագանքել է նաեւ Տոնոյանի երեկվա հայտարարությանը, թե Ադրբեջանի ագրեսիայի դեպքում Հայաստանը որոշիչ հակահարված կտա։ Ադրբեջանի հատուկ նշանակության օբյեկտները հայկական զինված ուժերի թիրախում են։ Պաշտպանության բանակը կարող է ցանկացած պահի կաթվածը հարանել հակառակորդի տնտեսությունը։ Այս մասին այսօր լրագրողների հետ զրույցում հայտարարեց Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի հրամանատար Լևոն Մնացականյանը։ Մենք Եչաուրի այդ կաթվածը հար լինելու էս վերջի ժամանակահատվածում։ Իհարկե դա ընդհանուր մտնում է մեր մարտավարական պլանների մեջ եւ զորաբար ռազմարվեստը պահանջում է մարտական գործողություններ սկսելու դեպքում հարվածներ հասցում են, ինչպես, հա, նման օբյեկտների, այնպես էլ նաև ռազմական օբյեկտների, այնպիսի օբյեկտների, որ վնաս կտա տնտեսությանը եւ չի թույլատրի, որպեսզի արդյունքում ապահովի զինված ուժերը համապատասխան միջոցներով։ Եթե դրա անհրաժեշտությունը կլինի, դեռևս դրա անհրաժեշտությունը ես չեմ տեսնում, եթե անհրաժեշտություն լինի հարվածելու, մենք վարյան անգամ չենք երկնտելու եւ մեր հարված իրականացնել ենք։ Անդրադառնալով արդեն ընդհանուր սահմանային իրավիճակին, Լևոն Մնացականյանը նշեց, որ պաշտպանության բանակը ուշադիր հետևում է ադրբեջանական զինուժի վերջին թարմացումներին, նա վստահեցնում է, որ ձեռք բերված բելարուսական բոլոնեզները եւ չեխական այլ սպառազինությունները հայկական զինված ուժերի կողմից ամբողջությամբ վերահսկվում են, ավելինս նրա իվիճակը նաեւ ուղղորդելու այդ կրակը, ճշգրտելու այդ կրակը։ Նախարարը վստահեցրեց, որ վերջին 1 տարում լուրջ թարմացում է տեղի ունեցել նաև պաշտպանության բանակում, վերազինվել է թարմացվել է ավտոպարկը, վերազինվել են տեխնիկան, ջերմային տեսանակարանող սարքեր են տեղադրվել շփման գծի գրեթե ողջ երկայնքում տեղակայված դիրքերում, իսկապես մենք 3 նույնպես եղանք 4-5 դիրքերում եւ նկատեցինք, որ բացի զինծառայողներից նաև այդ դիրքերը վերահսկում են ժամանակակից տեխնիկայի միջոցով, սպառազինության եւ ռազմական տեխնիկայի մեր զինանոսը, հնարավորությունները մենք հզորության նաեւ աճ ունենք, ես
վերջին մի քանի ամիսների ընթացքում, այդ թվում նաև արդյունք տեխնոլոգիաներ պարունակող ուրեմն միջոցներով, Գեներալ Մանվել Գրիգորյանի առանձնատանը հայտնաբերված մեքենաները երբևէ պաշտպանության բանակի հաշվեկշռում չեն եղել։ Այդ մասին այսօր ի պատասխան ազատության հարցմանը հայտարարեց Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարար Լևոն Մնացականյան։ Չգիտեմ, այդ որտեղից է ձեզ մոտ այդ վստահությունը, որ պաշտպանության բանակի համար հատկացված մեքենաները հայտնվել են Մանվել Գրիգորյանի մոտ։ Այդ ձևի բան չկա, չկա պարզապես այդ վերջերս էլ համացանցում եղել անյութ, Աստրախանի համայնքի բարերարները անձամբ իրենց հանձնել են այդ տված մեքենաները, որի մասին դուք խոսում եք, և դա իրենց այդ նվիրատվության ընթացքում շեշտել են, որ դա տալիս ենք երկրապահ կամավորական միությանը և երիտասարդ թեմին, որպեսզի իրենք օգտվեն այդ մեքենաներից։ Պաշտպանության բանակի նվիրաբերած բոլոր մեքենաները գտնում են պաշտպանության բանակի հաշվեկշռում։ Ես դա ամենայն պատասխանատվությամբ նշում եմ։ Հետաքրքրող հարցերից ցեր նաև Հայաստանի վարչապետի և պաշտպանության նախարարների որդիներին վերաբերող հարցն է, ինչպես գիտեք, նրանք այս ամիս են զորակոչվել բանակ և ինքնակամ ծառայում են Լեռնային Ղարաբաղում, ըստ պաշտպանության բանակի հրամանատարի չի կարող ասել, թե կոնկրետ որ զորամասում են ծառայում երիտասարդները, բայց նա վստահեցնում է, որ նրանք շատ կարևոր պաշտպանական զորամասում են ծառայում և իրենց ծառայության ընթացքում կլինեն նաև առաջնագծում։ Եվ վարչապետի, և պաշտպանության նախարարի զավակները ծառայում են մեզ մոտ, ու ասեմ, պատրաստության առումով ֆիզիկապես պատրաստված երկուսն էլ, և շատ բան են իրենց ծառայությանը գիտակցաբար են մոտենում, ժամանակալնելու պարբերաբար իրենք ծառայում են մեն պիսի զորամասում, որ նաև խնդիր է կատարվելու առաջնային գծում։ Լևոն Մնացականյան ընդհանուր առմամբ բարձր է գնահատում բարձրաստիճան պաշտոնյաների որդիների ծառայությունը հայկական բանակում, նրա խոսքով ի տարբերություն Հայաստանի Ղարաբաղում ընդունված է, և ըստ նրա չկա որևէ դեպք, որ բարձրաստիճան պաշտոնյաների որդիները խուսափած լինեն բանակում ծառայելուց։ Եթե դուք ունեք մի հատ դեպք, որ կարաք Արցախի Հանրապետությունում նշեք, այս ինչի տղեն հանդիսանալով պաշտոնյայի տղա չի ծառայել, խնդրում եմ ներկայացնեք։ Նման դեպք չկա, հայրենիքի պաշտպանությունը մի մասի պարտականությունը չի, բոլորի պարտականությունը, այդ թվում նաև այդ պաշտոնյաների տղերքի։ Անփոփելով Կիսամյակը, պաշտպանության բանակի հրամանատարը վստահեցրեց, որ հրամանատարական կազմի և շարքային կազմի հետ տարվող աշխատանքների արդյունքում այս կիսամյակում նվազել են ոչ կանոնադրային հարաբերություններում բանակում արձանագրվող զոհերի թիվը, նվազել է նաև հակառակորդի կրակից զոհված զինծառայողների թիվը։ Կրակոցներ ըստ նախարարի նախորդ տարվա այս նույն ժամանակահատվածի համեմատ քիչ են լինում, այսինքն քիչ է խախտում հրադադարի ռեժիմը, բայց ըստ նախարարի սա որոշակի մարտավարություն է գուցե հակառակորդի կողմից։ Հնարավոր աճը ըստ մեր կանխատեսմամբ հնարավոր է լինի սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին, հնարավոր է նաև չլինի։ Այ ընդհանուր իրավիճակը կարելի է գնահատել որպես կայուն, բայց իրա մեջ լարվածության միտումներով, որտեղ նման հանգիստ վիճակ երբևիցե չի եղել։ Միջազգային լրահոսից Հունաստանի մայրաքաղաք Աթենքի մերձակայքում հրդեհների հետևանքով առնվազն 60 մարդ է զոհվել, կա ավելի քան 100 վիրավոր, այդ թվում ծանր վիճակում։ Հրդեհը տարածվում է շուրջ 40 աստիճան տապի և ուժեղ քամիների պայմաններում, կրակը ոչնչացրել է ավելի քան 1000 տուն, ամբողջությամբ այրվել է Մատի գյուղը։ Հունաստանի վարչապետ Ալեքսիս Ցիպրասն ընդհատել է Բոսնիա և Հերցեգովինա այցը ու վերադարձել հայրենիք, նա օգնություն է խնդրել Եվրոպական միությունից։ Ցիպրասի կարգադրությամբ Հունաստանի բանակը միացել է փրկարար գործողություններին, վարչապետը հայտարարել է երրորդ սուկ։ Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադը 3 Դամասկոսում ընդունել է Հարավային Օսիայի ինքնահռչակ հանրապետության ղեկավար Անատոլի Բիբիլովին։ Սիրիան 2 ամիս առաջ համալրել է Վրաստանից անջատված Հարավային Օսիային և Օսիայի և Աբխազիայի անկախությունը, ճանաչած մի քանի երկրների ցանկը, դրանք են Ռուսաստան, Վենեսուելա, Նիկարագուա, Նաուրու։
Աշար Ասադի գրասենյակը հայտնել է, որ Հարավային Օսիայի փաստացի ղեկավարը երրորդ աշխատանքային այցով է Սիրիայում։ Վրաստանը խզել է դիվանագիտական հարաբերությունները Սիրիայի հետ, այն բանից հետո, երբ Դամասկոսը պաշտոնապես ճանաչել է այդ երկու անջատական տարածքների անկախությունը։ Երևան վերադառնանք, ուր այցելել է ճանապարհորդ բլոգեր Նասը, շուրջ 7 միլիոն հետևորդ ունեցող Facebook-ի և Instagram-ի իր էջերում Նաս Daily-ում։ Այս օրերին նա Հայաստանի մասին հրապարակումներ է անում։ Ծակումով Պաղեստինցի բլոգերը պատասխանել է ազատության հարցերին, պատմել, որ տուն չունի, իրեն լավ է զգում մոլորակի ցանկացած կետում։ What you see here is a water fountain. I know it sounds boring, but trust me, this one is worth your time. Because this water fountain is one of hundreds planted in the country of Armenia. So you have chosen Հայաստանի համար առանձնացրել եք հետևյալ թեմաները՝ շախմատ, ջուր, ականներ։ Այո, եւ այդ ականների պատճառով ես խնդիր ունեցա։ What I'm wearing right now is a special protective gear because this area around us is filled with unexploded mines. That you if you step on it, you will just հոլովակի տպավորություն է, որ ոդքը դնես Հայաստան կպայթես։ Այո, բայց նաև տպավորություն է, որ Հայաստանում ամենուր անվճար ջուր է, պուլպուլակներից 1 ռոպեանոցնյութը վկայում է այդ մասին։ Կան խնդիրներ Հայաստանում, որ միայն այս երկրում գոյություն ունեն։ Ֆրանսիան, Բելգիան ականապատման խնդիր չունի։ Ուստի ես կարիք չունեմ նման տեսանյութ նկարահանել այդ երկրներում, բայց Հայաստանում դեռ պատերազմի խնդիր կա եւ դրա պատճառով ես այդ տեսանյութը պատրաստեցի։ I am convinced war doesn't end even when peace comes. Ես դեռ երկու տեսանյութ պետք է պատրաստեմ Հայաստանի մասին, դեռ չեմ բացի թեմաները եւ հետո կմեկնեմ։ Հուսամ ինձ կհիշեք, անկեղծ ասած ես ինքս էլ սիրեցի հայկական տեսանյութերս։ Ասեմ, որ այստեղ շատ հեշտ է աշխատել մարդկանց հետ, շատ բաց են։ And honestly, you know, my Armenia trip videos have been one of my favorites because it's so much easier and better to make videos here because people are receptive to them. In their local Armenian language, they call these fountains Pulpulak. In my language, I call it a genius system. I'll just say this. It's a 1 minute for you to watch. Ձեզ համար իմ հոլովակները 1 րոպե են տևում, ինձ համար 12 ժամից ավելի, 3 ժամ սցենար գրել, 4 ժամ նկարահանել, եւս 4 ժամ մոնտաժել, 1 ժամ պատասխանել մեկնաբանություններին եւ եւս 1 ժամ հաջորդ օրը ծրագրավորելու համար։ Հետո մի 6-7 ժամ քնում եմ ու մի 2 ժամ էլ ընկերուհուս դրամատրում։ Եվ ընդհանրապես ոչ մի րոպե հաճույքի։ Ոչ, ես ոչ գնում եմ խմելու, ոչ հավաքույտների եմ մասնակցում, ոչ մի այլ բան չեմ անում։ Միակ բանը այս 1 րոպեանոց տեսաֆիլմեր։ Եկեք ին ֆիլմերից մեկի վերջաբանն էլ միասին անենք, ուզեք։ Ուշացնեմ, որ Հայաստանի մասին չէ, հայերի համար չէ։ It's a video about my native language, Arabic. And somehow, some way, everybody understands each other. That's our minute. Inshallah. See you tomorrow. Ժամը 18-ին ազատության եթերը կշարունակի Newsroom-ը օրվա լրատվությամբ։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։